Չնայեք հին համակարգչային տեխնիկա եւ չգիտեք ինչ անել դրա հետ, նվիրաբերեք Leptokit.org միջազգային ոչ առևտրային կազմակերպությանը։ Այսպես դուք կարող եք օգնել ձեզ շրջապատող աշխարհը մի փոքր ավելի լավը դարձնել։ Lepton ձեր համակարգչային սարքավորումները տեղափոխում է աշխարհով մեկ, այնտեղ որտեղ կրթությունն առավել անհրաժեշտ է։ Lepton ջնջում է օգտատերերի բոլոր տեղեկությունները եւ ներբեռնում կրթության ծրագրեր երեխաների համար իրենց մայրենի լեզվով։ Այնուհետև կամավորները ձեր համակարգչային սարքավորումները նվիրաբերում են դպրոցներին, մանկատներին և կրթության մեջ ներգրաված այլ կազմակերպություններին։ Դուք հնարավորություն ունեք առցանց հետևելու համակարգչային տեխնիկայի փոխանցման գործընթացին։ Ձեր նվիրաբերած համակարգչային տեխնիկայի շնորհիվ երեխաները և փախստականները սովորում են, ձեռք են բերում IT հմտություններ և ավելի են զարգանում։ Համակարգչային սարքավորումները, որոնք անսարք են, փոխանակվում են անվճար և ենթարկվում են սարքավորումների ուտիլիզացման։ Lepton, միասին մենք կարող ենք օգնել։